Վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացվել է 0.5%-ային կետով։ Այս մասին նշել է Հայաստանի Կենտրոնական Բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Կենտրոնական Բանկի խորհրդի նիստի ժամանակ որոշվել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը սահմանել 10.5%։ 2022 թվականի սեպտեմբերին 12 ամսյա գնաճն ավելացել է, կազմել 9.9%, 12 ամսյա բնականոն գնաճը ևս ավելացել է, կազմելով 10.5%։ Համաշխարհային տնտեսությունում դիտարկվում են տնտեսական ակտիվության դանդաղման միտումներ, զարգացած երկրների կենտրոնական բանկերը շարունակում են էականորեն խստացնել դրամավորական պայմանները։ Սա արտահայտվում է միջազգային ապրանքահանքային շուկաներում գների որոշակի նվազմամբ, սակայն ընդհանուր գնաճը Հայաստանի Հանրապետության հիմնական գործընկեր երկրներում դեռևս պահպանվում է բարձր։ Ըստ Մարտին Գալստյանի, չնայած առաջարկի արժեշղթաների որոշակի վերականգնմանը, առանձին շուկաներում դրանց խաթարումների հետ կապված ռիսկերը պահպանվում են։ Ուստի համաշխարհային տնտեսությունից Հայաստանի տնտեսության վրա ակնկալվում են թույլ գնաճային ազդեցություններ։ 2022 թվականի երրորդ եռամսյակում Հայաստանի տնտեսական աճը գերազանցապես կրում է արտաքին պահանջարկի դրական ազդեցությունը։ Պահանջարկի ընդլայնմանը նպաստում է միջազգային այցելուների և Ռուսաստանից դրամական փոխանցումների ներհոսքի շարունակական աճը։ Սա միաժամանակ արտահայտվում է արտաքին հաշվեկշռվածության դիրքի բարելավմամբ և դրամի փոխարժեքի արժևորմամբ։ Բարձր պահանջարկը նպաստում է աշխատուժի շուկայում տաքացմանը, ընդհանուր գնաճային միջավայրի ընդլայնմանը և բարձր գնաճային սպասումների պահպանմանը։ Նման իրավիճակում կարևորվում է հարկաբյուջետային և դրամավարկային կոորդինացված զսպող քաղաքականության իրականացումը։ Նման իրավիճակում կենտրոնական բանկի խորհուրդը կարևորում է հարկաբյուջետային և դրամավարկային կոորդինացված զսպող քաղաքականության իրականացումը, որի արդյունքում խստացող դրամավարկային քաղաքականությունը և Հայաստանի դրամի արժևորումը աստիճանաբար կնպաստեն պահանջարկի զսպմանն ու գնաճային սպասումների նվազմանը։ Արտարժույթային ներհոսքը Հայաստան ևս մեկ անգամ էապես ավելացել է, ազդեցություն ունենալով արժույթային շուկայի վրա։ Կենտրոնական բանկը դրա դեմ պայքարում է մի քանի եղանակներով, դրանցից առաջինը տոկոսադրույքն է։ Երկրորդը բնականաբար փոխարժեքի արժևորումը, որը բնական պրոցեսը օգնում է այդ գնաճը որոշակիորեն զսպելու։ Եթե օրինակ մենք վարժություն անենք ու ըստ էության մենք չմիջամտեինք այն չափով, տոկոսադրույքը այն չափով չբարձրացնեինք ու փոխարժեքն էլ այս չափով չարժևորվեր, մեր գնահատականներով գնաճը Հայաստանում առնվազն կլիներ 15%-ի շրջակայքում։ Կենտրոնական բանկի նախագահի խոսքով մյուս տարվա կանխատեսումներով ակնկալվում է, որ համաշխարհային ապրանքային շուկաներում ապրանքների որոշակի նվազում արդեն կսկսի դիտվել։ Արժույթային միջազգային հիմնադրամի տվյալներով գլոբալ տնտեսական աճի թիվը 3.6-ից դարձել է 2.7%, այսինքն 1% ավելի պակաս տնտեսական աճ ենք ունենալու։ Միևնույն ժամանակ, եթե վարքագիծը նայում ենք, տեսնում ենք, որ ապրանքային շուկաներում պիտի որ ակնկալեն 2023 թվականին ավելի մեղմ սցենարներ, որովհետև տնտեսությունների տնտեսական աճերն են նվազում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թե Եվրագոտում, թե Չինաստանում, մեկ ակնկալում ենք շատ ավելի ցածր տնտեսական աճ։ Դրամն արժևորվում է եվրոպական արժույթի նկատմամբ, ակնկալիքն այն է, որ տնտեսվարողները որոշակիորեն կճշգրտեն իրենց գները։ Հիմնական գործոնը, որը կարող է այդ գործընթացը որոշակիորեն դանդաղեցնել, ահռելի պահանջարկն է, որը ստեղծված է միջազգային այցելուների կողմից։ Գերտակացած իրավիճակի խանութներում հերթեր են ապրանքների ու ծառայությունների գներ են աճում, որը երբևէ Հայաստանում ես չեմ հիշում վերջին անգամ, երբ էին թանկացել, այսինքն մի կողմից առաջարկով կարծում են, որ դրական տենդենս կլինի, հարցը այն է, թե պահանջարկը ինչքան երկար կտևի ու ինչ ուժգնությամբ, ու մեր գործողություններն էլ հենց միտված են ու ուղված են այդ պահանջարկը որոշակիորեն զսպելուն ու այդ գերտակացումը որոշակիորեն զսպելուն։ Ի դեպ, կենտրոնական բանկի կողմից տրամադրվող լոմբարդային ռեպոյի տոկոսադրույքը սահմանվել է 12.0%, իսկ կենտրոնական բանկի կողմից բանկերից ներգրավող միջոցների տոկոսադրույքը 9%։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։